性どういうふうに違いがありますか？排他感があるのは、たまま感じかな、少しだけでしたので、そんな。そうですね、男性は硬い服着て、女性が柔らかい服着ています、ね、私も見たことがあります。Y es el antecedente, ahora tenemos ese testa ya con la jaica camparera y acá no hay que haber nada más, y se van a hacer para ver chorra, ya os veré nada más. Japona campari japona ni hon buyo iba, de por kina petki poka chuska, zer to poknik petki ereba. で指を指すときも男性は手が、舞台から離れて大きく見えるように指を指します。やりやたれたかまってはやてべってまたの新車にばん。いかぜるかめつつかつまやまたねばさんつつつつたです。で女性はそれが小さく見えるように違う指になる。いつかがなしでこんまっていつかみけちましょう。いつかですね、とりけちましょう。あと男性は腕をまくる仕草とか。Na to dramatik bardzo nie ma terkiele, nie ma na zęgszanu czasz ranka, czaszynka. Josieva, gdzie on jest? I skanek zerka, aż ma sobie takie coś tam. A być patamo, Josieva, uczynakade, Josieva. Jak kajle zerwa, ha? Kajle kanajk de binersa, a tere jest dramatik de tej kurs. Saki budono teo.大きく見せる、小さく見せるという違いで、男性は指を広げる必要がありますが、女性は必ず指は揃えます。言えば、引き出すには、あっちであればだけポーカーとしたのですが、トガマルトで含む、バリジャマナ、トガマルトからは、マッケラとバーセイ、いつか、キネバッケミシタバーバーマンネル。結婚しも男性はそうなりますが、女性はこれ。言えば、ブロンスクネル、一つ一つ言った、トガマルトアイプペス、Istotnie nie jest to się na wyrzucie. Kogo się zmusiłem? Tak, tak, tak. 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 Սակե է այդ կուժիկը, որով լծել սակեն և խմելու այդ այոն։ Իսկ սա ինչ եմ ես ձեզ տալի։ Այդ ակայտ եմ ասկա։ Սո։ Այո, ես թանակեցի, հա, թանակով վերցությություն վերցում թանակեցի և սկսեցի գրել։ Սա ձեր կարծիքով ինչ ես ուստեմ։ Մա մի քիչ դու մենակ ես ուստեմ, դա այլ ուստեմ պատում ես։ Մայրիկս։ Հանա,
Ջապոներ ուսումնասիրողներն եմ ուզում հարցի սուղել,
Եվ ինչ-որ մեկին սպասում են ճապոն շատ անհամբեր, ինչպես են իրենք իրենց միզը պահում կամ գլուխը պահում։
人の声の話は羨ましいなと投稿させて指を加えて羨ましいなと言います。自分にもいいことがありますようにと言って、鼻毛を抜いて結んでお祈りをします。예발바히니그이카티차가네레카누메마스마스바타투메가부메아이예바아바투메머리라이라는여자구성가무스부という日本語は好きな人と結ばれるということで、よく神社のお祈りに使われます。무스부가아스카페라이트고치고자꾸내려는샤타자가자내룸옥타고투메인초메기헤드카페라이트인큼갓네아스나카여자고치나이트마스카다고치교회에긴긴을쓰는것과같이진짜でも오카네를이れます예이스페스부케크아이스페스크리스토니아넬넨구마쉬토구마스엔키쉬베다저트니하예게가치만베세다자모마하파렐레토아소코노만나코노오키하코노나카니Այն արդրի մեջ հա, որ նկարի վրա կա, մատնադաշված է, այնտեղ գումար են նետում, կոպեկներ հա, ուկանի ունագի իրետի, ույնուրի ուսում այնտեղ նետում է, եվ աղոթում, եվ նման դրվակ կա նաև այս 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 այ Para. Yo los pone en el cine. Este es el momento de la historia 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 de la